բժիշկներն առանց խալաթի քննարկում բժիշկների եւ լրագրողների միջև։ Սա հարթակ է, որտեղ լրագրողներն ու բժիշկները կարող են կիսվել իրենց մտքերով ու ստանան իրենց ուզող հարցերի պատասխանները։ Մենք պետք է կարողանանք իրար օգնելով, իրար ուղղություն տալով, ինչու ոչ, միգուցե ինչ-որ թեժ քննարկման արդյունքում մի հատ ընդհանուր հայտարարի գալով հասկանանք, թե որ մեկի թերությունը ինչու՞մ է եւ ինչպես կարող ենք իրար օգնել, որտեղ իրար օգնելն է եւ իրար կողք եւ իրար սատար կանգնելն է, որ ցանկացած մարդու առած գործին միայն օգուտ կտա, ցանկացած բժիշկի օգուտ կլինի, եթե իր առած լավ գործի մասին իմանան, ինչպես նաեւ իր առած որևէ սիտուացիան թերության մասին իմանան, թե ինչ պատճառներով է դա տեղի ունեցել ու միգուցե դա թերությունը չի ամենևին։ Երիտասարդ բժիշկների հայկական ասոցիացիայի կազմակերպած ոչ պաշտոնական քննարկումները նպատակ ունեն վերհանել եւ քննարկել առողջապահության ոլորտում լուսաբանման խնդիրները։ Մենք գտնում ենք, որ լուսաբանող մարմինների կողմից որոշակի սխալներ են եղել թույլ տրված, իմ կարծիքով ակամա այն բանից ելնելով, որ տեղյակ չեն ավելի մանրամասն նյութին, խնդրո առարկային, այլ ավելի շատ գնում են պահի դրդումով, միգուցե սենսացիայի հետևից ընկնելու դրդումով, ես չգիտեմ, դա իմ կարծիքը կարող լինի որոշ դեպքերի նկատմամբ, բնականաբար բոլորը ուզում են համբավ, բոլորը ուզում են այս կամ այն առումով հայտնիություն, միգուցե ժուրնալիստի պրոֆեսիայի մեջ դա ավելի հետաքրքիր, ավելի խնդրահարույց, ավելի մեծ արձագանք առաջացնող նյութեր ստեղծելն է։ Նույն հաջողությամբ միգուցե տվյալ դեպքում բժշկական հասարակության մեջ որոշ անձինք, որոշ անհատներ բավականաչափ ժամանակ չեն տրամադրում ճիշտ կերպով շփմանը լուսաբանող մարմինների, ներկայացուցիչների հետ, այսպիսով նրանց թույլ տալով միգուցե սին եզրակացություններ անել։ Կարևոր համարելով մի վնասիչ սկզբունքի պահպանումը, բժիշկները փորձում են պայքարել թյուրամբ իմ անձի վրա նման խնդիրների հետ չեմ բախվել, բայց շատ անգամ եմ ականատես եղել լրացվամիջոցներում, կոնկրետ այն կլինիկայում, որտեղ ես եմ աշխատում նման խնդիրների, հա, այսինքն բացահայտ ապագա տեղեկատվության։ Այն որ ես տեղյակ եմ, թե ինչ է կատարվում իրականում, ու տեսնում, թե կողքից լրատվամիջոցը չեմ նշի իհարկե անունները, ինչ են գրվում, ինչ հայտնագործություններ են կոպիտ ասած արվում, հա, եւ իմ նպատակը ինչ է, որպես ուրեմն բժշկական հասարակության երիտասարդ ներկայացուցիչ, որպեսզի լինի համագործակցություն լրատվամիջոցների եւ բժիշկների միջեւ։